Հրապարակել ջրում կարդում են երկրապահ կամավորների միության ակտիվը լծվել է Հայոյի Քարոզարշավին։ Երեք օրինակ Սասուն Միքայելյանը, Անդրանիկ Քոչարյանը, Լեդի Հակոբն այցելել են Թալին, նախապես որոշել են, որ չհայտարարեն այցի բուն նպատակը։ Դա էր պատճառը, որ Թալինի ԵԿՄԿ-ները տարբեր մեկնաբանություններ տվեցին այցին։ Տիգրան Բաղդասարյանն ասաց, դե ոնց ընտրվել էր, չէր եկել ստեղ, առաջին անգամ էր բաժանում գալիս։ Մուկուչ Սափեյանն էլ ասաց, թե տարածքային ղեկավարն է փոխվել, եկել էր նորին ներկայացնելու։ Իդեպ նախկին ղեկավարն ինքը Սափեյանն էր, որ ԵԿՄ վարչության անդամ է դարձել, ասում է, որ երկու գործը համատեղելու իրավունք չունի։ Կառավարությունը նախատեսում է մարտի 20-ից 3 ամսով զորահավաք անցկացնել, օրերս հանրային քննարկման է ներկայացվել վարժական հավաքներ կատարելու մասին, որոշման նախագիծը համաձայն, որի առաջարկվում է վարժական հավաքներին ներգրավել 374 քաղաքացու, որոնցից 233-ը շարքային կազմի, 44-ը ենթասպայական, 97-ը սպայական կազմի փայտազորայիններ։ Ինչով է բացատրվում այս երկարաժամկետ զորահավաքը, քանզի ինչպես ոլորտի մասնագետներն են փաստում, զորահավաքների համար ընդունված է եղել առավելագույնը 1 ամիս ժամանակը։ Պաշտոնական բացատրությունը սա է, քանի որ վերջին տարիներին Հայաստանի զինված ուժերը համալրվել են նոր սպառազինությամբ ու ռազմական տեխնիկայով, անհրաժեշտություն է պայստազորայինների մասնագիտական պատրաստվածության որակի բարձրացում, պետք է սովորեցնել նոր զենքերին տիրապետելը։ Հրապարակի աղբյուրները կապված զորահավաքի ժամկետի հետ նշում են նաև, որ դա պայմանավորված է մարտի 31-ին սպասվող Արցախի ընտրություններով և ապրիլի 5-ի սահմանադրական հանրակրկիտ քվեով։ Ամրացնում են պաշտպանական համակարգը, պատրաստվում հնարավոր ցնցումներին։ Արտուր Վանեցյանը հրապարակի տեղեկություններով զբաղված է ակտիվ կուսակցաշինական աշխատանքով։ Կուսակցությունը դեռ չկա, բայց կուսակցության կմախն արդեն գծագրվում է։ Նա ամենօր մեծ թվով մարդկանց է հանդիպում, որոնք ուզում են անդամագրվել իր կուսակցությանը։ Նրանց թվում են և մտավորականներ, և նախկին ու ներկա պաշտոնյաներ, տարբեր մասնակցությունների դերանձինք, որոնց անուններն առայժմ չեն հրապարակվում։ Հրապարակը տեղեկացել է, որ արդեն պատրաստ է նաև կուսակցության գլխավոր գրասենյակը։ Այն գտնվում է իշխանությունների սիրելի Դվին հյուրանոցի հենց դիմաց։ Հավանաբար երկու օրից Վանեցյանն ու իր թիմի կորիզը կնստեն այս գրասենյակում։ Մարզերում ևս գրասենյակներ կբացվեն։ Առաջիկա այցելելու եմ մարզեր, զրուցելու եմ քաղաքացիների հետ, որպեսզի հասկանամ հասարակության մեջ տիրող տրամադրությունները և ներկայացնեմ իմ մտածումները։ Պետք է ձևավորենք մեր կուսակցության համախոհների ճամբարը, ասել է Վանեցյանը։ Ըստ ամենայնի, փորձելու են հասկանալ ընդդիմադիր քաղաքական գործունեություն ծավալելու համար հանրային պահանջ կա, թե ոչ։